Իմ երեխեն պետք է ապրի։ Ես հենց նենց չեմ բերել երեխուս, հասցրել Մոսկվա։ Հանգստացեք։ Կինս ծննդաբերության ժամանակ մահացել է։ Մարկի զույգին, աղջկաս թողել եմ, տարեց հորս մոտ։ Էս մի քանի օրական երեխուս բերել հասցրել եմ ստեղ, որ վիրահատեք, փրկեք։ Ես ձեզ հասկանում եմ ու հավատացեք, շատ ցավում եմ, որ նման բան է եղել, բայց դուք էլ մեզ հասկացեք։ Առանց փող չեք կարող վիրահատել, գիտեմ։ Ես նախատեսել էի, որ շատ գումար է պետք, բայց չէի մտածում, որ այսքան շատ։ Կփորձենք միջոցներ գտնել։ Ես անհրաժեշտ գումարը կբերեմ։ Խնդրում եմ, տեր եղեք երեխուս։ Դուք հայ եք։ Մոսկվայում ոչ ոք չի կարող սրտացավ լինել իմ երեխու հանդեպ, ոնց որ իմ հայրենակիցը։ Չէ, այդպիսի բաներ մի ասեք, այստեղ բոլորն էլ... Ես միայն ձեզ եմ վստահում։ Խնդրում եմ, տեր եղեք երեխուս։ Ես հաշված օրեր հետո ստեղ կլինեմ, վիրահատության համար անհրաժեշտ գումարով։ Բայց ես չեմ հասկանում, դուք ոնց պետք է կարճ ժամանակում այդ գումարը գտնեք։ Բաքսոր տղա եմ, մի բան կանեմ, պետք եղավ կյանքս էլ կտամ, բայց երեխուս կյանքը կփրկեմ։ Տղես, դու ապրելու ես։